Երբ խոսում եք, գիտեք, այնքան բաներ եմ մտքովս անցնում եւ երեկվան, եւ ոչ միայն երեկվան, դարձին վերջի երեկու քանի երեք տարի եւ քանի ամիսների ընթացքում, բայց երեւի այո, դերի պատմությունը դարձավ դեր էս պահի, էս պահով դարձավ գագաթնակետ։ Տեսեք ինչ էր նում, պատերազմը սկսվեց, մենք ասում ենք սրանից հետո մեր աշխարհ կարողա չլինի։ Հողերը սկսեցինք տար, սրանից հետո չենք պատկերացնում, որ ինչ կարողա բանը, Սյունիքի պատմությունները ասում ենք սրանից հետո, էլ ինչ կարող է լինի, էլ ինչ կարող է լինի։ Եվ ամեն անգամ, հա, ես իբրև հոգեբան, ես մի մարդ, որը չի լինի համար իմ ազգի հոգեբանական, ինչի՞ չէ իմ արդեն հոգեկան վիճակն է։ Չէ, էդ է իմ աշխատանքը եւ եթե քաղաքացի լինելը, թե հասարակական գործիչ լինելը եւ թե հոգեբան լինելը, այդ բոլոր բաները հիմա միացված են դրան եւ ես մտածում եմ, այս բոլոր վնասվածքների տակից մենք ինչպես ենք դուրս գալու։ Եթե ասենք, թե մտածում եմ, որ ասենք, թե Սյունիքի այդ քանի հատ գյուղը, որ տվեցին կամ այդ վերցրել են գերիներին, թե չեն վերցրել, դա չի իմ դեր, հարցականի տակի դրանից հետո չի կարող աշխատ լինի, բանից պարզմա այդ երեխաները, որոնց հոգիները չեն կարողանում հանգստանալ, որտեղ հոգին հանգստանում այն ժամանակ, երբ որ մարմինը հանձնված է լինում, իր ծնողների վիճակները եւ իր ծնողներին հարող բոլոր մարդկանց բարեկամները, հարևանները, ընկերները, աշխատակիցները, եւ դա ի վերջո մենք ինչ ենք, մենք մի կես բուր ազգ ենք, մենք բոլորս իրար բարեկամ ենք, էլի այդ վնասվածքը տարածվում է բոլորիս վրա, հա։ Այսօր ամսի մեկն է, այսօր երեխաների պաշտպանության օրն է, բայց ամեն մի երեխայի այդ տոնի ժամանակ, երբ որ ասենք, թե հայրը երեխայի չի վերադարձել պատրիարքից եւ պարզ չի ինչ վիճակում է, հա, բայց նաեւ իր բալիկն է, որին պետք է մի բուջուրիկ էլ տոն անես, որտեղ նա 5 տարեկան է եւ նա դեռ ոչ բան չի հասկանում, եւ անընդհատ մեծի մոր վիճակը, տատի վիճակը, պապի վիճակը, քերու վիճակը, հորաքրոջ վիճակը, անընդհատ ճողված լինել այդ երկու բաների միջև, եւ հիմա էլ ուրեմն բարկերի մեջ երեխաները, եւ այնտեղ նաեւ պարզվում է, որ այնտեղ մասունքներ կան, որ բաներից մեկին ասում են, ասում են, ես ախր արդեն թաղել է, հիմա իրան տալիս է էլի մասում, որ ասում են տարավերացրու, այդ քո երեխուց է այդ բանը։ Այսինքն, գիտեք, բոլորը մեզանից, մենք գիտեք ինչ բան է ծանրությունը, ինչ բան է երազները, հա, ինչ բան է ասենք թե ապրումները, բայց այս այդ կարգի բաներն են, որ նույնիսկ այն ամենատագնապալից սարսափելի երազի մեջ դա չի կարող… Ինչ է կատարվում Նիկոլի հետ, Անայի հետ, ինչու են գնում այդպիսի հրեշավոր քայլերի։ Դե որովհետև ամեն մեկը գնում է այն քայլի, որը որ այն ինչ որ ինքը կա, չէ, մենք չենք կարող, մի անգամ ասել եմ, մենք չենք կարող ասենք թե սպասել, որ մեղ համեմատություն եմ համենայն դեպս անում, որ Տիրանից ծառից մենք խնձոր կարող ենք բերք հավաքել, այն ինչ որ կա դա են անում, հա։ Գիտեք, իմ մոտ այ հիմա, երբ որ դուք ինձ հարցը տալիս եք եւ ձեր հարցի մեջ լիքը պատասխաններ կային, իմ մոտ գիտեք հիմա ինչի մտքով անցավ, Անժելա ջան, մտքովս անցավ այն, որ իրենք, քանի որ հանձնարարությունները կատարում են, այնպես ուզեցին այդ հանձնարարությունը շատ լավ կատարացնել, որ անկան, քանի որ մեջը չկա ոգեղեն մաս, չկա աստվածաբախություն, չկա հավատ, չկա, այո, չկա, այդ որ չկա, իրանք որ ասենք թե այսպես, գիտեք, այ ոնց որ հասկացա, ուկրաինական պոլիցիաները ինչ էին անում, ուկրաինական պոլիցիաները իրենք սեփական ազգը ոչինչ չասնում էին, չէ՞, իրենք դրանցով մնացին, չէ՞, բենդերովցիները եւ այլն, եւ այլն, որոնց ասենք, այսինքն ֆաշիստը, որը վերածվում էր այլ ազգ, հա, ինքը դե ինչ որ դա էլի ոչ մի որևէ լոգիկա չի, այո, հա, իսկ ստեղ, այո, իսկ ստեղ լավ, երբ որ ֆաշիստը հատուկ է անում Տիկինցատուրյան, թե չգիտեմ, անթար շոկի մեջ պահելով, թե իսկապես այդ կախվածության մեջ պահելով, թե մարդկա գուցե հաճույք է ստան, դուք հասկանում եք, բանականապես ոնց է քնում, մարդը քնում է, գիտի, որ այդ պարկեր աստվածին, ասենք այդ պարկերի մեջ խելագարություն, այո, երբ որ դա էս նայեցի, իրենք մի ասեցի նայեց, դու պահում ես այդ պարկերի մեջ ու դու չես շխտում, որ այդ երեխաների այդ, այո, չգիտեմ, անգամ տանեմ լինում ասեմ, դե հիմա դրա համար
Հիմա դեսեք Անժելա ջան, հա, ինչքան որ ես հետևում եմ իմ կոլեգաներին, եւ պարոն Մանդաճյանը, եւ Տիկին Կարինեն, հա, ովքեր որ շատ հաճախ լինում են եւ լսում են, որոնց մենք լսում ենք, որոնք եւ ձեր խոնար ծառանգ ես, այսինքն հա, մենք անընդհատ խոսում ենք մեր ազգի հոգեբանական վիճակի մասին։ Լավ, ես չեմ հասկանում, այդ մերակ մեզ է պետք, ձեզ իբրև լրագրողի, հա, եւ ինձ լավ, ես հոգեբան եմ, հասկացեք, բայց դուք իբրև լրագրողի, բայց չէ որ ես բոլոր բաների հետևանքները, մի անգամ ասել էի ես դրա մասին, 15 թվի կոտորածը էս աստիճանի հետևանքներ, այն ժամանակ հասկանալի էր, ահավոր էր, բայց հասկանալի էր, հիմա ահավորը եւ հասկանալի չէ։